Խոցելի խմբերի ներկայացուցիչների հետ աշխատանքը ոստիկանության ենթակա աշխատանքային առօրյայի անբաժանելի մասն է։ Մարտի 5-ին մեկնարկել է համայնքային եւ քրեական ոստիկանների ու պարեկային ծառայողների մասնագիտական կարողությունների զարգացման դասընթացը, որի շրջանակում մայրաքաղաքի եւ մարզերի ստորաբաժանումների շուրջ 200 ծառայող կբարելավի հաղորդակցության հմտությունները խոցելի խմբերի ներկայացուցիչների հետ շփումներում արդյունավետ մոտեցումներ կիրառելու նպատակով։ Ներքին գործերի նախարարությունը կարևորելով ծառայողների շարունակական ուսուցումը եւ կարիքների զարգացումը, բարբերաբար տարբեր ձևաչափերով իրականացնում է նպատակային դասընթացներ։ Մենք շատ կարևորում ենք ոստիկանների մասնագիտական հմտությունները եւ սա նաեւ տեղավորվում է ընդհանուր կոմպետենցիաների զարգացման գաղափարախոսության մեջ, որը նաև ներառված է լինելու իրանց պաշտոնյա անձնագրերում, այսինքն այն կարևոր գիտելիքները եւ հմտությունները, որոնք իրանք կարող են օգտագործել իրանց ծառայության ընթացքում, որը նաև կբերի հետագայում ծառայության որակի բարելավմանը։ Դասընթացը սկսվում է թեստավորմամբ, որի ընթացքում հավաքագրվում են մասնակիցների ընդհանուր պատկերացումները խոցելի խմբերի ներկայացուցիչների հետ հաղորդակցության առանձնահատկությունների վերաբերյալ։ Դասընթացի ավարտին նրանք կրկին թեստավորվելու են համեմատելու պատկերացումների փոփոխությունն ու դիտարկելու առաջընթացը։ Քննարկելու ենք, թե ինչպես է որոշվում խոցելիությունը, ով է համարվում խոցելի վիճակում գտնվող եւ կոնկրետ տարբեր կատեգորիաների տեսանկյունից քննարկելու ենք ոնց խոսել, ինչ հարցեր տալ, որ հարցերն են արգելված, ինչ սկզբունքներ կար այդ մարդկանց հետ վարվեցողության եւ այդ առանձնահատկությունների շրջանակներում ներկայացնելու ենք նաեւ մեր հայաստանյան պրակտիկան եւ առանձնահատկությունները։ Դասընթացի կարևոր բաղադրիչներից է դերախաղի անցկացումը, որի ընթացքում մասնակիցները կամրապնդեն գիտելիքները տարբեր սիմուլյացիոն իրավիճակներում, ձևավորելով մասնագիտական հմտություններ։ Իրավիճակներն ընտրվել են որպես լավագույն օրինակներ, ցուցադրելու թե ինչպես աշխատել հաշմանդամություն ունեցող ընտանեկան կամ կենցաղային բռնության ենթարկված անձանց հետ, ապահովելով արդյունավետ հաղորդակցություն։ Մենք ունենք նմանատիպ դեպքեր, երբ որ երեխաների ընտանեկան եւ կենցաղային բռնության ենթարկված անձանց կամ տարբեր խոցելի կատեգորիաների ներկայացուցիչների մասնակցությամբ տեղ են ունեցել դեպքեր, որոնք որ հետագայում դիտվել են որպես օրինակ լավագույն փորձը զոհակենտրոն, երեխայակենտրոն մոտեցումներ դրսևորելու առումով։ Շատ ուրախ եմ, որ նմանատիպ ծրագրեր են իրականացվում, քանի որ դրանք նպաստում են մեր գիտելիքների հմտությունների զարգացմանը, ինչպես նաեւ նոր գիտելիքներ են ձևավորում, որոնք մեզ օգնում են հետագայում խոցելի խմբերի հետ աշխատելիս։ Վերապատրաստման դասընթացը կազմակերպվել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության արդյունավետության խթանում մարդկային ռեսուրսների կառավարման բարեփոխումների միջոցով ծրագրի շրջանակում, որն իրականացվում է ԱՄՆ ֆինանսավորմամբ ՄԱԿ զարգացման ծրագրի կողմից ներքին գործերի նախարարության հետ համագործակցությամբ։